ամենավատ խոսքը իշխանություններին այսօրվա, հենց Նիկոլին։ Թող հեռանա։ Թող այս երկիրը չպղծել։ Ասում է, եթե ժողովուրդը դուրս գա փողոց ու պահանջի իմ հեռանալը, կհեռանամ։ Թե կձերբակալվի այդ ժողովուրդը, կամ կջարդվի։ Էդ ա, էս բերետների, սաղին, պոսպահող տղերքի կոպեկներ ա տալի, բերետների միլիոններ ա տալի։ Էդ ա իա ճիշտը։ Ժողովուրդը ասպա տուգանքի բացերալ չի։ Սաղի տուգանը բա։ Էս իաց թիմ չի, որ ղեկավար էս երկիրը։ Էսի թուրքասպան ա տարում էսի։ Այսինքն նաև դեպքը կապում եք Փաշինյանի ոչ պատշաճ ղեկավարման հետ։ Այո, այո։ Անմիջապես ինքը կապ ունի։ Ես խմբի հետ։ Հիմա ասում է Ալիևի հետ ընկերացել են, ընկերներ են, խաղաղության օրակարգ է կառուցում։ Ինչ ընկերանալ, այ քուր ջան։ Թուրք ով ա, որ մենք ընկերանանք թուրքի հետ։ Թուրք ով ա, որ գա ստե ապրի։ Իմ դռան դեմը գա թուրք մնա, ես կարամ ապրեմ։ Ալեն Սիմոնյանը չբացառեց, ասում է մոտ ապագայում հնարավոր է Երևանի խանութներում Բաքվից բերած ապրանքներ։ Պայկա մի քեթա թուրքերի ապրի։ Ստեից թող եթա, թող եթա Թուրքիա ապրեն։ Ադրբեջան թող եթան ապրեն, լավ է զգում իրանք։